Կովկաս հյուրանոցային համալիր։ Լիարժեք հանգիստը երաշխավորված է։ Հեռախոս 060 50 11 77։ Ուշադրությունը սևեր է, որ դուք գտնում եք մի համասարանում, որը իր
Ցիթման ինդեքսը գիտական ասպարեզում վերջի 21 տարիների ընթացքում մինչև 17 տիպ ունեցել է 2013 եւ վերջի 3 տարիների ընթացքում միայն այն բարփոխման հետ կապված, որը կամային հարկանիշներով կարողացանք մենք հատկացը անցկացնել, մասնավորապես խոսքը գնում է ազդեցություն գործող ունեցող հանդեսների վերաբերյալ 2013 դարձավ 814. Դուք գտնում եք մի համասրանում, որտեղ որ 3 կլինիկական բազաներում շուրջ 40,000 հոսպիտալ դեպքեր են լինում. Եվ մի համասրան, որը վերջի 1 տարվա մեջ 300 աշխատատեղ բացեց 258,000 միջին աշխատավարձով. Մի համասրանում, որը 150 գնման գործընթաց է անցկացնում ծայրահեղ թափանցիկ մթնոլորտում, բայց այնուամենայնիվ հայտնվում է պարբերաբար շահարկումների դաշտում. Ես կարող եմ շատ ավելի երկար պատմել համասարանի հաջողություններից, բայց ես կուզեի ձեր ուշադրությունը սևեր ֆրընտիների վրա։ Համասարան ունի լրջագույն մարտահրավեր COVID-ով պայմանավորված մեր հիմնական արտահանման, կրթություն արտահանման գործընթացի խոչընդոտ հանդիսացող լոգիստիկ ֆրընտիները, մասնավորապես մեր արտասահմանցի ուսանողների այցելությունը Հայաստան, որը սեպտեմբերի 1-ից պետք է կազմակերպվի, եւ այսօր ավարտության ես խոսել եմ կրթության նախարարի հետ, ընտրելով իրենց աջակցությունն ու զորակցությունը մեր կազմակերպված աշխատանքներին, գիտեք, որ բժշկական կրթությունը երբևէ չի եղել հեռավար, դա աննախադեպ մի իրավիճակ էր, որը օրերի ընթացքում կարողացավ համասարանը լուծել, աշխարհում չկա, գրեթե չկա հեռավար բժշկական կրթություն։ Մենք կարողացանք այդ մարտահրավերը պատվով ընդունել, ավարտացնել եւ այս տարի մեծ մրցույթ ունեցանք ընդունելության։ Սա նաեւ կապված է երկրում բժշկի կարգավիճակը դերը եւ տեղը, առավելևս այս իրավիճակում ընդգծելով։ Մենք սեպտեմբերի 1-ին կարող ունենանք խնդիր արտասահմանցի ուսանողների ուղղակի ֆիզիկապես Հայաստան անհնարին գալու հետ կապված։ Հաշվի առնելով այդ ամենը, մենք փորձել ենք սեպտեմբեր ամսվա հետ կապված որոշ լոգիստիկ փոփոխություններ անել, եւ ես այսօր ռեկտորների խորհրդի նիստին պետք է զեկուցեմ մեր մոտեցումների մասին, ինչպիսի մոտեցումներ ենք անել, որ 8000 ուսանողներ զանգվածային կուտակումներ չունենան միջանցքներում, դասասենյակներում, համասարանական տարածքներում, եւ ինչպիսի մոտեցումներով ենք կարողացել կազմակերպել ամբողջ լոգիստիկ դաշտը ուսումնական պրոցեսի եւ կլինիկական դիտական աշխատանքների։ Նաեւ դպրոցում գիտեք, որ մեր հոգսինը հանձնած նաեւ Հերացի միջնակարգ դպրոց, որը մեծ համար ունի երկրում եւ մեծ մրցույթով են այդտեղ։ Այնուամենայնիվ ես ընտրել եմ այսօր հոգաբարձրից պարոն Ադամցին, որ իր ուղիղ պարտականությունները կատարի եւ իրականացնի աջակցություն հոգս վերցնի իր վրա միջազգային դաշտում մեր ուսանողներին, կարողանալով ապահովել նրանց խոչընդոտ հնարավորությունը մուտքի, իհարկե պահպանելով բոլոր մեր համաճարակաբանական գործընթացները, որին մասնակից են եղել նաև բժշկական համասարանի ակադեմիական հարթակի աշխատողները առողջապահության նախարարության հետ այս վերջի մի քանի ամիսների ընթացքում ակտիվ ներգրավվելով այդ պրոցեսների մեջ, եւ սեպտեմբերի 15-ից հետո, եթե չհաջողվի այդ ուսանողների ուղղ Հայաստան, նրանց համար կազմակերպել հարգելի համարելով նրանց բացակայությունը ֆորս-մաժորային լրացումներ օնլայն եւ հեռավար կարգով, եւ շաբաթ կիրակի օրերը սիմուլյացիոն կենտրոններով հանդիպումները նրանց դրկելու եւ իհարկե տեսական նյութ տրամադրելու։ Ես կաշխատեմ շատ չզբաղեցնեմ ձեր ժամանակը, ես հասկանում եմ, որ շատ երկար չենք կարող այսօր քննարկել, սակայն տարեկան զեկույցի ժամանակ, երբ ռեկտորը զեկույց է կազմակերպում նոր ամսին նախորդ տարվա վերաբերյալ, ես հանգամանալիս կուզենամ վերլուծել այն բոլոր հաջողությունները, որոնք 20 թվականին մենք ունեցանք, այն բոլոր խնդիրները եւ հեղինակների մեծ խնդիրների, որոնք մենք ավաղ կարողացանք հաղթահարել, բայց այնուամենայնիվ բժշկական համասարանը մնում է պոզիտիվի մեջ, մնում է իր դռները բաց բոլորի համար, ով կարիք ունի եւ հարգանք է տածում այս մայր օջախի նկատմամբ, եւ իհարկե եւս մեկ անգամ ուզում եմ ձեր բոլորի մուտքը բարի ասեմ գիտական խորհրդի անունից, պրոֆեսորա դասախոսական եւ ուսանողության անունից, որի մանդատ անշուշտ ես ունեմ, եւ ընտրում եմ ձեզ լինել ծայրահեղ, կարծողական, պատրաստական։ Մենք լինելու ենք մաքսիմալ թափանցիկ, մենք լինելու ենք մաքսիմալ հասանելի։ Հաշվի առեք, որ բժշկական համասարանը սա միայն կրթական օջախ չի, սա լրջագույն բժշկական օգնության
օպերատոր հանդիսացող եւ սոցիալական ծրագրեր իրականացնող Գրջակույն կառույցը։ Շնորհավորում եմ ձեզ այսօրվա կապակցությամբ, շնորհավորում եմ մեր նորդիր նախագահին եւ կապտուարին եւ ցանկանում եմ արգասիքներով, դրական լիցքերով, ժպիտներով լի հոգաբարձների, խորհուրդների իստեղ շնորհակալություն։